Georgian, Bari Luis, Hayastanum, Bari Ushgisher, Nunis Karli Asel, Bari Luis, Naev Amerikayum. Վերնագիրը արդեն երևի կարդացիք, դիակների քարոզարշավը, եւ ուզում եմ, որ այս նյութը դուք այդ փոխաբերական իմաստներով ինչ որ պետք է ես խոսեմ, ինչ որ պետք է ներկայացնեմ, դա խնդրում եմ ընդունեք եւ հասկանաք իր ամբողջ իմաստով, իր ամբողջ էությամբ. Եթե մենք պայմանականորեն ընդունենք, որ հայրենիքը իբրև մի ամբողջ օրգանիզմ է, եւ այդ օրգանիզմում հիմնական մեծ կարևորագույն գործողություններ ունեցող բաժինները, դա լիարդը, սիրտը եւ այլն, թոքեր եւ այլն եւ այլն, եւ ընդհանուր հիմնական աշխատող համակարգը, գործունեություն ծավալող համակարգը ընդունենք որպես լիարդը, որտեղ արյան մատակարարման հետ ֆիլտրացման եւ այլն եւ այլն, սննդի մատակարարման բոլոր օրգաններին եւ այլն, ընդունենք, որ դա հիմնականն է, եւ ընդունենք, որ այդ համակարգ, այդ օրգան, օրգանիզմում, այդ մի օրգանի մեջ, որը որ հիմնական համակարգն է հանդիսանում, առաջ որոշ բջիջներ սկսում են կամած-կամած վնասվել, եւ այդ վնասված բջիջները փոխանակ վերանան սկսում են վերարտադրվել, եւ այդ վերարտադրվելու process-ում իրենք վերածվում են ուռուցքի որպես, եւ դա կամած-կամած դառնում է քաղցկեղային ժամանակի ընթացքում, երբ որ նա կարողանում է սնվել այն առողջ օրգանիզմից, եւ առողջ օրգանիզմը կամած-կամած սկսում է վատանալ, տկարանալ, թուլանալ, եւ այդ առողջ օրգանիզմի բջիջները կամած-կամած սկսում են թողնել եւ օրգանիզմը հեռանալ, այսինքն կամած-կամած ավելի շատ լինում է մուտացված բջիջները, ես իմ կրթությունը ստացել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, եւ եթե իմ հայերենի իմացությունը չլինի ձեր իմացության համապատասխան, խնդրում եմ ինձ ներող երեք, նախապես եմ ձեզ զգուշացնում։ Կամած-կամած այդ առողջ բջիջները սկսում են մահանալ, հեռանալ եւ այլն եւ այլն, եւ այդ մուտացված բջիջները շարունակում են ավելի աճել եւ ավելի ամրապնդվել ամբողջ օրգանիզմի ունեցած հնարավորությունները կամած-կամած սպառելով։ Եվ սովորական կյանքում մենք դա լսում ենք եւ ընդունում ենք որպես դա քաղցկեղ, եւ շատ դեպքերում, եթե դա հասնում է ավելի խորացված վիճակի, մտածում ենք, որ դա այլևս բուժում չունի, եւ այդ այլևս բուժում չունենալու պարագայում հուսալքվում ենք եւ պատրաստվում ենք արդեն ամբողջ օրգանիզմի մահը եւ վերացումը, ինքնաջնջումը դիմավորել ցավոք սրտի, եւ հանկարծ ինչ որ միտեղից գալիս է մի հույս, որը որ ոչ վիրահատական, ոչ արյուն կտրել, թափել եւ այլն եւ այլն, ոչ վիրահատական մեթոդներով կարողանում է այդ ուրեմն մուտացված բջիջները, վնասված բջիջներին փորձել հեռացնել համակարգից, նույնիսկ մուտացված բջիջը ասում է, որ առողջ բջիջը ճիշտ էր, ես սխալ էի, որ այս օրգանիզմում տեղ չունեի, եւ առողջ բջիջի խոսքը, մտածելակերպը, տրամաբանությունը, գործունեությունը ավելի ճիշտ է այս օրգանիզմում, հետեւաբար ես որպես մուտացված բջիջ պետք է դուրս գամ այս օրգանիզմից, եւ թողնում հեռանում է, եւ հանկարծ այս process-ում այն մյուս բջիջները, մուտացված բջիջները դիմում են այդ մայր օջախի մուտացված բջիջներին եւ ասում են, գիտեք, ինչպես կարող եք դուք այստեղից հեռանալ, չէ՞ որ մենք սնվում ենք այս ամբողջ համակարգից, այս ամբողջ համակարգից, եւ ինչպես կարող եք դուք մեր բոլոր այդ սնվելու մեթոդները, լծակները, հենարանները եւ այլն միանգամից այսպես այրեք, քանդեք, ասեք, որ առողջ բջիջներն էին ճիշտ եւ առողջ բջիջը չի սխալվել, այլ հիվանդ բջիջներն են սխալվել, եւ պետք է մենք թողնենք համակարգից հեռանանք, օրգանիզմից հեռանանք, եւ այստեղ արդեն այն բջիջները, որոնք որ պետք է կոչվեին արդեն մահացած բջիջներ, որտեղ նրանք անառողջ բջիջներն էին, սկսում են իրենց հերթական քարոզարշավը, որը որ գալիս է վերնագրին դիակների քարոզարշավը, եւ շարուն փորձում են նորից վերածնվել, վերարտադրվել այդ օրգանիզմ, որտեղից արդեն հիվանդությունը մաքրվել է, դուրս է եկել, եւ արդեն այդ իրենց ստանալիք սնունդը, այօրնակ քաղցկեղի պարագային բժիշկները միշտ ասում են, որ
քաղցր չպետք է ուտեն այն տեսք բոլոր սննդակարգի տեսակները, որոնք որ կարող են այդ քաղցկեղի բջիջներին իբրև սնունդ հանդիսանալ, պետք է դա կտրեք, վերացնեք։ Այս համակարգում այդ քաղցկեղի բջիջների սնունդը կոչվում է կոռուպցիա։ Եվ ահա առողջ բջիջը գալով սկսում է այդ կոռուպցիան արմատախիլ անել, այսինքն ինչպես որ քաղցկեղով հիվանդ մարդը զրկում է ինքն իրեն որոշ տեսակի սննդակարգերից, որովհետև դա սնում է քաղցկեղային բջիջներին, մուտացված բջիջներին, նույն ձևով այս համակարգում այսօր մեր այս առողջ ձևավորված արդեն օրգանիզմում ուրեմն վերացնում են այդ սնունդը, որը կոչվում է կոռուպցիա։ Եվ այդ կոռուպցիայի համակարգը վերանալու ժամանակ, քանի որ սնունդն է նրանց վերանում է, բոլոր այս բջիջները մուտացված, որոնք սնվում էին այդ կոռուպցիա կոչված համակարգից, օրգանիզմի մեջ դեռ մնացած ինչ-որ տեղերում, սկսում են տագնապի մեջ լինել, հայտնվում են տագնապի մեջ, ահավոր տագնապի մեջ, և այդ տագնապը ուզում են տարածեն, եթե մենք անգլերով նույնիսկ ուզենք ասենք, ես կարողանայի բացատրել, թե ինչ այդ DNA, RNA եւ այլն եւ այլն, կասեի, որ սիգնալներ են ուղարկում օրգանիզմում տարբեր տեղեր, ամենատարբեր մեթոդներով։ Ուղարկում են սիգնալներ, որպեսզի այն մյուս բջիջներին համոզեն, որ ասեն, չէ, իրենք պետք է վերարտադրվեն, վերածնվեն եւ այլն եւ այլն։ Եվ այս իրավիճակում ուզում են նորից հետ բերեն այդ քաղցկեղը։ Ամեն կերպ, ամեն կերպ։ Բայց առողջ բջիջները, երբ որ փորձում են համակերպել, համախմբվել եւ հասկանալ, որ այդ օրգանիզմի գոյությունը, որը որ ընդունենք պայմանականորեն, որ դա 8-ից 10,000 տարվա պատմության տեր օրգանիզմ է, հզոր օրգանիզմ է, հզոր անցյալով, հզոր պատմությունով եւ այլն եւ այլն, նա չի ուզում հանձնվել եւ ուզում է շարունակել պայքարել, որպեսզի այդ առողջ բջիջներին շատացնի, ներգրավի եւ այլն եւ այլն, եւ իր ամբողջ ունեցած համակարգի ուժն ու հզորությունը տա այդ առողջ բջիջների զարգացմանը, որպեսզի այլևս այդտեղ գլուխ չկարողանան բարձացնել մուտացված բջիջները եւ պաշտպանի այն բոլոր առողջ բջիջներին, որ նրանք հանգարց չմուտացվեն, չհիվանդանան, անառողջ վիճակում չհայտնվեն եւ չվերարտադրվեն։ Եվ ուրեմն այս իրավիճակը փոխաբերական իմաստով, ուղղակի ձեզ ներկայացնելու իմաստով, եթե մենք տեղափոխենք մեր այսօրվա քաղաքական դաշտ երկրում տիրող իրավիճակին, որպես զուգահեռներ նմանացնելու, կարծում եմ, որ դուք կնկատեք անմիջապես այդ զուգահեռները, այդ նմանությունները, թե իսկապես ինչպես է դա աշխատում։ Եվ դուք էլ կհասկանաք, որ այսօրվա այդ քարոզարշավ կոչվածը, այսինքն մարդկանց, որոնք որ իսկապես, եթե համակարգը հենց այդպես էլ կար, չէ՞, ասեց, որ ես սխալ եմ, ես սխալվեցի, Նիկոլը ճիշտ էր, այսինքն դա այն մուտացված բջիջը ասաց, որ առողջ բջիջը ճիշտ է, նա պետք է ապրի այս օրգանիզմում, օրգանիզմը պետք է առողջանա, բայց մարդիկ դեռ չուզելով, նորից եմ կրկնում, կարճած մնալով, տագնապի մեջ հայտնված լինելով եւ այլն, փորձում են այդ քարոզարշավը տանել առաջ եւ ասել, որ ոչ, գիտեք, մենք պահանջ ենք ուզում ներկայացնել, որպեսզի վերադառնանք քաղաքականություն, կեղծ բջիջները այդ իրենց կեղծ սիգնալներով ուղարկում են սիգնալներ եւ ասում են, որ մեր ուրեմն երկրորդ նախագահ քաղաքականության մեջ դեռ մեծ գործունեություն եւ ասելիք ունի անելու եւ այլն եւ այլն, մոռանալով, որ այդ հիմնական քաղցկեղային բջիջները, որտեղից որ առաջացել էին այն ամբուժելի հիվանդության ժամանակահատվածում, հենց այդտեղից էին եկել եւ չի կարելի այդ բջիջների նորից վերել տեղ տալ այդ օրգանիզմում, աճացնել եւ այլն եւ այլն, քաջալերել, սնել, նորից վերել հետ այդ նույն տեսակի սնունդը, որը կոչվում է կոռուպցիա, եւ դրանով իհարկե կարող ես նորից ամբողջ համակարգը երկրորդ անգամ վերածել մեծ տրավմայի եւ իհարկե արդեն հետո բուժում այլևս չի լինի, անհնար կլինի։ Ուրեմն ես ուզում եմ, որ այսօր խնդրում եմ ձեզ, սիրելի հայրենակիցներ, որ հանկարծ որևէ մեկս չտրվենք այդ մուտացված բջիջների բարձրացած աղմուկին, որը որ կոչվում է դիակների քարոզարշավ, եւ թույլ տանք, որ այդ մուտացված համակարգը նորից իրենց սննդակարգը բերի մեջտեղ,
հանի մեջտեղ, որ կոչվում էր կոռուպցիա, եւ այդ նույն սննդակարգով սկսեն սնվել եւ սպանել առողջ բջիջներին, որովհետեւ այս ամբողջ փոխաբերական իմաստներով ներկայացված իրականության մեջ, եթե մենք կարողանայինք պատկերացնել, որ դա մեր հարազատի մայրիկի շատ սիրելի անձի մարմինն է, նրա մասին ենք խոսում, այդ հիվանդությունը այնտեղ է հայտնվել, այնտեղից է վերածվել եւ նորից է ուզում գլուխ բարձրացնել, մենք ջանք չենք խնայի անկախ դժվարությունից այդ մեր հարազատի կյանքը փրկել։ Դե եկեք հիմա ձեզ մի բան ասեմ, մեր մանուկ տարիներից, երբ որ մենք երեխա ենք եղել սովետական Հայաստանում, լսել ենք մեր դասատուներից հետեւյալ արտահայտությունը, որ հայրենիքը ծնողից էլ քաղցրել, եկեք մի հատ պատկերացնենք, որ այդ հայրենիք կոչվածն էր, որ այդ հիվանդությունից ազատվեց եւ հիմա ուզում է առողջացնել օրգանիզմը, օրս տորե զարգացնել, եւ այդ հայրենիք կոչված, որը ծնողից էլ քաղցրել, այդ հայրենիք կոչվածն է, որ ուզում են նորից հիվանդ բջիջները գան մեջտեղ, ուզում են նորից վերարտադրվել, ուզում են նորից զարգանալ, ուզում են նորից իրենց տեսակ սննդակարգը բերեն քեզ, համոզեն, որ սակ էր, որտեվ է դրանից եմ ես սնվում։ Եվ մենք չպետք է տեղտանք այդ ամեն ինչին։ Մենք չենք կարող, իրավունք չունենք ուղղակի։ Որովհետև եթե մենք այդ փոխաբերականով հասկանանք, որ եթե դա մեր ծնողը լիներ, իրա մարմինը լիներ այդ տեսակ հիվանդ վիճակում, մենք ամեն կերպ կանեինք ամեն ինչ, որ նրա օրգանիզմը չմտներ որևէ վատ սնունդ, վատ ուտելիք, եթե չունենայինք միջոց առողջարար ուտելիքներ առնելու, կգնայինք պարտ կկանեինք, էլի այդ ուտելիքը կառնեինք, որ մեր մաման լավ բաներ ուտեր, որ իր օրգանիզմը չհիվանդանար։ Այսինքն բոլոր դժվարություններին կդիմակայեինք, ամենայն համբերությամբ կզինվեինք, որպեսզի կարողանայինք մեր մամային առողջացնենք։ Դե ուրեմն բարեկամներ, պետք է մենք այդ նույն կամքով, այդ նույն համբերատարությամբ, այդ նույն սիրով, այդ նույն դժվարություններին պատրաստակամությամբ զինված մոտենանք մեր հայրենիքի, մեր ազգային օրգանիզմին առողջացնելու եւ տեր կանգնելու համար։ Ես խնդրում եմ, որ այս, գիտեք, մենք չունենք այդ տեսակ ֆինանսական ռեսուրսներ, ինչպիսին թալանված համակարգի ռեսուրսներն են, որ կարողանանք մենք էլ այստեղ այնտեղ շահ տանք եւ այլն եւ այլն, բայց մենք ունենք մարդկային բարոյական ռեսուրսներ, բարոյական կապիտալ, մեկս մեկի հետ կիսվելու, մեկս մեկին սատարելու, մեկս մեկին հույս տալու, ուժ տալու, ժամանակի համար մեր այդ անհամբերությունը փարատելու համար մեկս մեկին կիսվելու, եւ դա է իմ արածը ընդհանրապես ձեզ համար, մեզ համար, իմ համար, իմ երեխաների համար, ձեր երեխաների համար, բոլորիս համար։ Եվ մեզ պետք է ուրեմն դա գրանցել, սեփականացնել, դարձնել մերը, այդ մտածելակերպը, այդ էությունը, այդ տրամաբանությունը եւ այլն, եւ դրանով զինված շարժվենք առաջ, որպիսի մեր ժողովրդի այս կարևոր ձեռքբերումը, որ նորից եմ կրկնում, առանց վիրահատության քաղցկեղը հեռացնել, առողջ օրգանիզմին հնարավորություն տալ նորից, որ հանկարծ դա չշեղվի որևէ կերպ։ Ես հուսով եմ, որ դուք հասկացաք ինձ, վստահ եմ, որ հասկացաք ինձ բոլորը, եւ հուսով եմ, որ կտարածեք այս նյութը այնքան, որ յուրաքանչյուր հայ մարդ կսկսի պատկերացնել, որ սեփական հիվանդ մորը բուժելու ժամանակ, հիվանդ հարազատին բուժելու ժամանակ ինչքան համբերությամբ էին կլծված լինում, ինչքան մեծ պատրաստակամությամբ բոլոր տեսակ դժվարություններին դիմակայելու, որպիսի հասնի ի վերջո այդ առողջ եւ ժպիտով, գեղեցիկ դեմքով առողջացած, կազդուրված իր հարազատին տեսնելու։ Մենք էլ դա ենք ուզում անել, որ առողջացած, կազդուրված, հզորացած, ուժեղացած մեր հայրենիքը կարողանանք մեր հաջորդ սերունդներին մատուցենք։ Շնորհակալ եմ բոլորիցը ձեր ուշադրության համար։ Եթե համամիտեք, եթե դուր եկավ ձեզ այս գաղափարը, ոչ թե իմ խոսքերը, գաղափարը, էությունը, որտեղ իմ խոսքերը կարող է մոռանալ, բայց դուք էությունը գրանցեք ձեր մեջ։ Եթե դա ձեզ դուր եկավ, ուրեմն խնդրում եմ տարածեք սա ինչքան որ կարող եք։ Շնորհակալ եմ բոլորիցդ, բարին ընձեզ, եղեք անփորձանք, մինչ նոր հանդիպում։ Տեսյո։